Վանաձորի կերպարվեստի թանգարանի բակում բազմաթիվ երեխաներ միասնական ուժերով ծառ են նկարում, աշնանային, բազմագույն ու շատ սովորական ծառ։ Ծառ ենք նկարել, որը ամերիա ընտանիքի խորհրդանիշն է։ Սա ծառ նկարող երեխաներից մեկի բացատրությունն է իրենց արած գործի վերաբերյալ։ Նրանց կարծիքները ծառի խորհրդանիշ լինելու մասին շատ տարբեր են։ Ծառը նման է ընտանիքի, կարող է աճել, բազմանալ և դառնալ մեծ ընտանիք։ Ծառը ընտանիքի միասնության խորհրդանիշն է, մեր ազգն է հարստ է ամուր ընտանիքները։ Ծառը ընտանիքն է, իսկ նրա տերևները ընտանիքի անդամներն են, կարծես։ Ծառի ճյուղերի տերևներն եմ նկարում։ Միջոցառումն անցեկացվում Վանաձորի տոնակատարության շրջանակներում, որն այս տարի կրում է «Սիրենք մեր քաղաքը» խորագիրը։ Համայնքային տոնակատարության յուրաքանչյուր օրն իր խորհրդանիշն ունի, սեպտեմբերի 29-ը մանուկների օրն էր։ Այն վանաձորցի երեխաների համար տոնական և յուրահատուկ դարձրեց Ամերիա բանկը։ Բանկի նախաձեռնությամբ վանաձորցի երեխաները գծեցին, նկարեցին մի հաստաբուն ու միասնական ծառ։ Միջոցառման հիմնական մասնակիցները Վանաձորի Ստեփան Աղաջանյանի անվան գեղարվեստի դպրոցի սաներն էին։ Հովանավորն է այս միջոցառման Ամերիա բանկը, որի նպատակն է հավաքել երեխաների միջոցով կառուցել կյանքի ծառը։ Մանուկների օրը Ամերիա բանկը Վանաձորցի բազմաթիվ երեխաների հնարավորություն տվեց ստեղծել իրենց երազանքների ծառը։ Այստեղ անելիք ունեին նաև շատ փոքրիկները, օրինակ Մերուժանը խնձորներով էր զարդարում ծառը։ Այդեղ խնձորինք է նկարում, ճյուղը մեզ ծառի վրա է, այդ ճյուղը ես եմ։ Ծառը նկարելուց հետո երեխաները իրենց երազանքները գրի առան, որոնք փուչիկների օգնությամբ օդ բարձրացան։ Երեխաները հետևում էին փուչիկների թռիչքին հավատով, որ իրենց երազանքներն էլ կբարձրանան վեր, շատ վեր ու մի օր իրականություն կդառնան։ Միջոցառման վերջում ներկա երեխաները Ամերիա բանկի կողմից նկարչական պարագաներ նվեր ստացան և հյուրասիրվեցին քաղցրավենիքով, որ նորն ավելի հիշարժան ու ուրախ դարձրեց։ Նայնը Մաթևոսյան, Լիլիթ Յոլչյան, Միքերուստանգերություն։